Պարոն Խանզադյան, հիմա ինչ եք հավաքել կառավարության մոտ, ինչ եք այսօր պատրաստվում անել նախկին ձեր բնակավայրը վերադառնալու հարցով։ Ուրեմն մեր պահանջը չի փոխվել, ամփոփող է, մենք ակնկալում ենք, որ վերադառնալու ենք թեկուզ եւ եթե ինչ որ միջև վերջնական լուծում չլինի, ժամանակավոր վերադառնանք մեր բնակարանները, քանի որ ավիրում են, հլ այդ ավերը շարունակվում է, ասենք ես 2 օր առաջ կամ 1 օր կամ 2 օր առաջ եղել եմ բնակարանում, սաղ տակնու վրա էր առաջ ջարդած ապակիներ էր վերած ջարդած բնակարանում երեխեքի շորերի վրա։ Հիմա մենք ակնկալում ենք կառավարության, չգիտեմ, որևիցե մի իշխանության, որևիցե մի ներկայացի, ով որ լսի, կհասկանա մենք իրան ինչ ենք ասում, ոչ թե էլ ճաշակ ստուգել բան, դրան չանադառնան։ Քանի որ բալանի է բաժանվում, ինչ որ հանրակացարաններում բալանի են բաժանել ու իրանք թիվ են ասում, ասում են, ասենք խոսքի X թվի բալանի ենք բաժանել, նախ մի հատ մեզ ցուցակ տան ում են բաժանել, քանի որ տեղ եղել է 127 բնակարան, այսինքն 127 ընտանիք, մեզ ասեն ինչ առաջնահերթությամբ է տրվել, ասենք Արմենին չի տրվել Գարիկին, ու Արմենին մի հոգանոց, մի հոգիա իրանց ընտանիքը բաղկացած է մեկ անձից, իրան էլ է տրամադրվել 17 քառակուսի, 8 հոգանոց ընտանիքին էլ է տրամադրվել 17 քառակուսի, ու ինչի է բալանները բաժանվում ոստիկանության միջոցով, ու ինչի է ոստիկանությունը բալանին տալուց ուլտիմատում դնում։ Ասում եմ, դուք եթե ձեզ բալանի եմ տվել, 10 հոգանոց ընտանիքին տվել են 13 քառակուսի, այդտեղ որ ուզենան էլ մատրասները սենց իրար վրա էլ դնեն, կարան քնի 6-ը, որտեղ ամպրիզիլ չափ է, էլ ինքը մաթեմատիկա է, հաշվարկը դժվար չի, այն երկու հոգուն էլ ուլտիմատում է դնում, ասում է, չէ, դու գնա պաձեստում քնի կամ փողոցում քնի, բա մի արի էլ վրանի տակ ստեղ քեզ չտենենք, թե չէ վրանը կհավաքեն։ Ես ուզում զգուշացնել, որ հանկարծակի ցանկացած դեպքում, երբ որ այդ վրանը դուրս եկավ, այդ վրանը գալու է Երևանի կենտրոն։ Մեր ասած, ուրեմն, մենք ոնց պատկերացնում ենք խնդրի լուծումը, միչև այս պահը պատկերացնում ենք տենց, մենք վճռականորեն գնալու ենք։ Ու ուզում եմ հասկանալ, որ ֆիքս են իրանք էլ, հիմա մեզ մի հատ ցուցակ ասեն, քանի որ երկրորդ օրվանից նոր է ի հայտ եկել բալանի ասվածը։ Հիմա մենք ֆիքս ենք, որ ասենք, եթե X թիվը հավասար է 30-ի, իրանք 30 մարդ ու հարց են լուծել, մենք ֆիքս ենք ասենք, մենք ունենք հաղթանակ, 30 մարդ չուներ բնակարան, հիմա այս մեր գործողության հետևանքում 30 մարդ ունի բնակարան։ Կառավարությունում ու՞մ եք պատրաստվում հանդիպել, ինչ որ դիմել եք, ինչ որ մեկի վրա հանդիպել։ Ոստիկանության միջոցով ուրեմն փոխանցել ենք, սպասում ենք իրանց պատասխանին, հասկանանք իրանք ինչ պատասխան են տալու։ Այսինքն այդ նույն հարցերը, որ նշեցիք, պետք է հարցը տա կառավարությունը եւ ստանաք ձեզ համար, քանի որ նորից կրկնում եմ, դա սոցիալ նախարարության տիրույթում գտնվող հարց է, բայց այդ հարցի հետ առնչվում է ոստիկանությունը։ Ու քանի որ այս 20 օրվա, 22 օրվա փորձը մեզ ցույց է տալի, որ ոստիկանությունը գալիս ասում է մի բան, որից հետո 5 րոպե հետո գալիս ասում է իրավիճակը փոխվել, նույն կերպ վաղ այդ մարդուն, ում որ բալանի են տվել, տեղավորել են, թեկուզ է 13 քառակուսում մեջ, իրան գալու են ասեն, գիտես ինչ, իրավիճակը փոխվել, դու սալ։ Մենք ոչ մի ժամանակավոր լուծում չենք ընդունելու։ Վերջին անգամ քեկի մոտ եք հավաքվել, այդ օրվանից հետո փողցուներ եղել են, նոր մարդկանց նոր օտանքն է բնակարանները տրվել են։ Դե իրանց ըստ ոստիկանության իրանք ասում են տրվել է, հիմա մենք էլ դրա համար որ նկատում եմ այդ ակցիայից հետո տրվել է։ Այո, այո, ես նենց տպավորությունն է, որ ինչքան շատանում է այդ ճշում, այդքան ընդդեղից գործողությունը ավելի արագանում է, ավելի շատ է սկսում, այո, իհարկե, դրա համար ասում եմ, նորից կրկնում եմ, իմոտ նենց տպավորությունը, ոնց որ ուրեմն ոչ մի կառույցի ղեկավարի նորմալ չի բացատրած ինչ է այնտեղ կատարվում, իրանք ինֆորմացիայի պակաս ունեն, կոնկրետ այս հարցում ինֆորմացիայի պակաս ունեն։ Իսկ հնարա վրա նաև հարցնեք, ինչ է օրինակ դանդաղ ընթանում բնակարանների այդ ժանակը կասան է տրամադրման հարցերից էլ, որը առաջնահերթ հարցերից էլ, որը թե պետքի աշխատողին, թե սոցիալական, այդ սոցապնախարարության աշխատողին, թե ոստիկանությանը տրվել է, որ դուք ես անձամբ 4-5 ամիս ձեր հետ շփվել եմ, 5 ամիս դուք եկել եք, լրացրել եք, որ այս մարդը բնակվում է այսքան մարդ անդամներով ընտանիքի ստեղ։ Հիմա ինչի, երբ որ դու գործողություն ես սկսում, երբ որ դու հանում ես իր մարդկանց փողոց, ինչի կոնկրետ այդ պահին չկար բալանին, այլ եկավ բալանի երկրորդ նստածույց հայտարելու երկրորդ օրը, նոր սկսեցիք բաժանել մարդկանց բալաններ։ Կամ դուք չեք արել այդ աշխատանքը, չգիտեմ, պատշաճ մակարդակի չեք արել, կամ էլ դրա մեջ միտում ա եղել չանելու։ Չոր բաներ պետք ցույց տան, այնտեղ ցույց են տվել, որ կարան 117 հայ ընտանիքի անեն գցեն դուրս այն օրը, երբ որ
Verce ocnuțiune din Turcia. Ai Erehan, stați aici. Varvogani Vicohka, meng humanitar ocnuțiune cu Arken Turcia. Micici real, micici nens bana imod vor. Real vicea că e nici vor hima în dech, concret ca atar vor, da, ci has să vom tech. Mă meng că e leng vor merge zaine, barsa zaine, ca să vor lăse linii mei, pahange. Nai mei pahangeri în bație vor meng, voci mi himna, voci mi jamana ca vor luțum, cenc în tunul, mei pahangeri în avele ațele, nai pe ecnahagai, era jaracana. Ովքե որ գնացել են ժամանակալ կացարաններ, իրենք արդեն այլ բնակարաններ են մանգալից, որ հետագա մեկ կացարներ տեղափոխվում են։ Չէ, ուրեմն խնդիրը սրա մեջ է դրված, այն մարդիկ, ովքեր գնացել են ժամանակալ, դե քանի որ մարդիկի ի սկզբանե բնակարանների հետ վարձերի թանգանալու հետ կապված շատերը դրա հետևանքով են հայտնվել այս վիճակում։ Ասենք նեշի, որ այդ մարդիկ պորտաբույծներ են, այդ մարդիկ աշխատել են, տվել են վարձը, բայց 100.000 դրամից բնակարանը թռել է դարել է 300.000։ Voci mi, ասենք, voci mi, mi-am mătut pe ciuca în banc, care va rețin cohbi și albeli. Ești și ghidem vor, pentru că nici hing, antamizba, hing, ancea paziere haune, sau ciorza ancea paziere haune, sau ești ce îmi lăsă el vor evite mi de, că e fol care va rețin inci vor mi bani subsida vorele. Asta îmi zic, lăsa orfan tirane vor. Ce merg la Havor Hantir în Iran, ce merg la Havor Hantir ca ea numai în Iran, meci vor merg, verea dar n-ac merg în Acaran. Verea dar n-ac merg în Acaran, merg ca ni vor astfel, harțele bazumen, în deci cu atât, iete, asta închid în Acaran, iți suna în un aprank, ci ca, ima arten, ci ca Iotana suna în un aprank. Postican, ți-am cohmit, ușerați, fost fara, iți suna, ca hatu, câscvoh, tarați, chiți, vor te la șurgi, Ieri cu Hazar, Vostican, Ișfor, Irak, Orel, Mez Vostican, nu sunt asma gânațec, ieri varti bajin, ieri varti bajnu, bajin, ciuni ira vasuțiun, nerkin, heta că nu ți-o scselu. Da, micani marzeriți, tarberi marzeriți, vor ies anzam, aragați tot nu tesele, urem, ararată tesele, deci varci Vostican, ira, Chevronov, tarberele. Տարբեր ստորա բաժանումներ է եղել։ Հիմա այդ տարբեր ստորա բաժանումները պլյուս դրան, դրանից հետո այդ բարձրաձայնելուց հետո ոստիկանությունը, ես եկել եմ ասում գողություն է եղել, ոստիկանությունը դրանից հետո փոխանակ այդ տվյալ բնակարանում գործողություն կատարել, ոստիկանությունը շատերին թողել է, որ իրանք իրանց ապրանքը հանեն։ Ես անձամբ իմ բնակարանից բան չեմ վեկալել, անձամբ իմ հետ ու մնացած բոլորի հետ տեսանելի է, էլի աչքովդ կարաս տեսնես։ Բոլոր ցանկացած մարդու հետո որ բարձրացել է վերև իր իջացնելու, չգիտեմ, անձնական ինչ որ պարագա վեկայելու, ուրեմն կահույքից ինչ որ կտոր վերցնելու, բարձրացել է ոստիկանության աշխատող։ Բոլորի հետ։ Կամ իրանք ասում են ոստիկանության աշխատողը ասում է, մենք չենք վերցրել, վերցրել է բնակիչը։ Եթե վերցրել է բնակիչը, ուրեմն տվյալ ոստիկանի հետ նախապես եկել է հանցավոր համաձայնության, բարձրացել է բնակարան գողության նպատակով։ Այլ բան չկա, որովհետև ցանկացած վարկյանի, երբ որ անգամ, չգիտեմ, մայկ այս փոխել ոստիկանության աշխատողը կողքը տեղել է։ Հիմա մենք ակնկալում ենք, որ դուրս գա, բացատրեն, ասեն ինչ կրիտերիաներով է, խիատրվել էս մարդուն 17, խիատրվել են մեկին էս։